Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեզ մոտ առանձնահատուկ հանդիպում է։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ մեզ համար մեծ պատիվ է ընդունել Գրեմ Հենքոքին և Սանտապային։ Ինչպես գիտեք, Գրեմ Հենքոքը հայտնի լրագրող և հետազոտող է, որը զբաղվում է հնագույն քաղաքակրթություններով և իրոք շատ մեծ պատիվ է նա այցելությունն և Հայաստան և հատկապես մեզ մոտ Noyan Tapan։ Ես ուզում եմ ներկայացնել մեր մյուս հյուրին ևս հնագույն քաղաքակրթությունների գծող փորձագետ Վազգեն Գևորգյանին, որի հրավերով է գտնվում այստեղ պարոն Հենքոքը, և ես կխնդրեի, որպեսզի նրանք պատմեն նախ առաջին տպավորությունները Հայաստանից, իրենց այցելությունները, գուցե հետազոտությունները, և հետո մենք հարց ու պատասխանով կփորձենք խոսել պարոն Հենքոքի հետ։ Համեցեք։ My impressions about Armenia. This is my first visit to Hayastan. It's a real pleasure for me to come here. I've been in touch with Vazgan Gevorgyan for the last year by email and through the internet. And he gradually showed to me that there were many important mysteries that I needed to explore in Armenia. Սա իմ առաջին այցելությունն է Հայաստան և ես մոտ մեկ տարի ինտերնետով և մեյլով կապ եմ ունեցել Վազգեն Գևորգյանի հետ և նա ինձ բավականին բաներ է ցույց տվել և որը ինձ հետաքրքրվեց, որ Հայաստանում մենք պետք է ուսումնասիրենք և հայտնաբերենք և դրա համար ես այցելեցի Հայաստան։ I became intrigued by what Vazgen told me, and although I have a very packed and busy schedule, I decided that it was important to visit Armenia. Ես իհարկե ինքս շատ հետաքրքրված է Վազգենի ասածով և հասկանում եմ դրա կարևորությունը, բայց ունի շատ զբաղված գրաֆիկ և բայց հասկացա, որ շատ կարևոր է Հայաստանի այցելությունը։ I have not been disappointed. It was a tremendous, exciting and amazing visit. Ասում եմ, և ես հիասթափություն չապրեցի, որովհետև իսկապես իմ այցելությունը մի հիանալի այցելություն էր։ As you know, I'm an author of books about the mysteries of the human past, and I work with my wife Santa, who's sitting over there. She's a photographer. Ինչպես գիտեք, ես գրող եմ, որը գրում է ընդհանրապես հին քաղաքակրթությունների միստերիայի մասին, ունեմ գրքեր դրանց մասին, և ես աշխատում եմ իմ կնոջ Սանտայի հետ, որը պրոֆեսիոնալ ֆոտոնկարիչ է։ So our purpose in visiting Armenia has been to gather information relevant to my research and also for Santa to photograph some of the amazing features of this country. Եվ ասում եմ, մեր հիմնական նպատակն էր Հայաստանում տեսնել Հայաստանը, ծանոթանալ Հայաստանի հնությունների և հին քաղաքակրթության հետ և Սանտայի հետ միասին Սանտան այդ պետք է նկարեր այդ ամենը։ So, as to my impressions of Armenia, firstly, let me say that I recognize the tragic history that Armenia has suffered. Եվ իմ առաջին տպավորությունը, որ ես ունեցա, այն է, որ Հայաստանի ողբերգական անցյալը, որ Հայաստանը ունեցել է, իմ վրա շատ մեծ տպավորություն գործեց։ It seems to me that the world has been very unfair to Armenia and the Armenian people. Եվ կարծում եմ, որ աշխարհը իսկապես շատ անարդարացի է եղել հայ ազգի, հայ ժողովրդին։ But Armenia has borne this burden with courage and a positive spirit. Բայց ինչևիցե Հայաստանը իսկապես դիմակայել է եւ կարծես աճել է իր այդ
հոգեկան այդ հոգևոր քաղաքացիության։ My most abiding impression of this visit is the love and warmth, the kindness, the hospitality, and the good heart of the people I have met. Եվ ասում եմ, իմ ամենամեծ ձեռքբերումը եւ ամենամեծ տպավորությունը այն է, որ այդ ջերմությունը, ազնվությունը եւ այս ժողովրդի հյուրասիրություններ, որ ես տեսա այստեղ։ Secondly, that in many ways the world has forgotten Armenia, but Armenia has so many treasures to offer to the world. Ասում է, աշխարհը իրականում իսկապես կարծես մոռացել է Հայաստանի մասին, բայց Հայաստանը շատ բաներ ունի ցույց տալու աշխարհին։ And I hope that my visit here can help to reintroduce the world to what should be known about Armenia. Եվ կարծում եմ, որ իմ այցելությունը Հայաստան պետք է հենց այն նպատակով է, որպեսզի աշխարհին ցույց տամ այն, ինչ որ աշխարհը մինչև այժմ չգիտեր Հայաստան։ I want to pay particular tribute to my friend Vazgan. I'm sorry. I want to pay particular tribute to my friend Vazgan. Ես ուզում եմ նաև շատ մանրամասն ներկայացնել իմ ընկերոջը Վազգենին։ This is a man who's doing incredibly important work in Armenia. Եվ պետք է ասեմ, որ Վազգենը իսկապես մի արտարոց գործ է անում Հայաստանում։ Nobody else is doing this work. Ոչ ոք այդ չի անում Հայաստանում։ There's a huge story of the hidden and forgotten human past here in this land. Ասում եմ, թաքնված մի մեծ պատմություն կա մարդկության անցյալի մասին այստեղ։ Vazgan, at his own expense, with his own initiative, for years now, has been working to reveal that hidden past and to share it with the world. Եվ Վազգենը եւ իր ինտուիցիայով եւ իր աշխատանքով իր գործով փորձում է բացահայտել այդ թաքնված իրականությունները եւ աշխարհին ցույց տալ։ You have a national treasure here. Դուք իսկապես ազգային արժեք ունեք այստեղ, ազգային գանձ։ And his work deserves to be recognized within Armenia and in the world as a whole, and I intend to do something about that. My whole focus for more than 25 years has been on the possibility that we humans have forgotten something very important about our past. Իմ այս վերջին 20 տարվա աշխատանքը իսկապես ուղղված է բացահայտել այն ամենը, որ մարդը իր պատմության ընթացքում կորցրել է, բացահայտել այն հին քաղաքակրթությունների գաղտնիքը, որ մարդիկ կորցրել է ժամանակին։ That we are, if you like, a species with amnesia. We've lost our memory. Եվ ասում եմ, կարծես թե դա ամնեզիայի նման է, որ մենք կորցնում ենք մեր հիշողությունը։ I believe that many of the problems in the world today have arisen because we have forgotten our true purpose and mission on this planet. We need to recover our memory. And it's clear to me now, after traveling in Armenia and seeing many extraordinary antiquities, that this country can play a crucial role in helping us to recover our memory and to move forward into a better path in the future. Անցյալի հետ, որ ես այն ամենի հետ, ինչ որ ես տեսա, ես կարծում եմ իսկապես Հայաստանը պետք է բեկումնային մի բան լինի, որը կօգնի մեզ վերականգնելու մեր հիշողությունը եւ վերադառնալու այդ հիշողությանը։ Armenia will be playing a big part in the book that I'm now writing, and I will be revisiting Armenia several times, because this is only the beginning of this exploration. Ակտիվելիք բուկլետում Հայաստանը Հայաստանի մասին իսկապես մեծ տեղ են հատկացնելու եւ պատրաստում են նաեւ մի քանի այլ այցելություններ։ In short, I think that Armenia has much to teach the world.
both in terms of our forgotten history and also in what is valuable in the human spirit. Եվ ասում կարծում եմ, որ իսկապես Հայաստանը ունի բան սովորեցնելու աշխարհին եւ մեր մոռացված անցյալի եւ մարդկային ոգու մասին։ And I'm very grateful to have had the opportunity to travel here with such good friends and people as Vazgan and Yelena and our group who traveled through Armenia. Եվ ասում եմ, ես իսկապես շատ ուրախ եմ, շատ հպարտ, որ հնարավորություն եմ ունեցել ճամփորդել այնպիսի հրաշալի մարդկանց հետ, ինչպես Վազգենն է, Ելենան եւ մեր ամբողջ բուն։ Thank you. Շնորհակալություն։ Թղթակիցները անհամբեր են հարցեր տալու, բայց ես կխնդրեմ ուրեմն պարոն Գևորգյանին շատ կարճ ներկայացնել այս այցելությունը, ինչ է կարել, ուր է գնացել, ինչպես է եղել եւ հետո անցնենք հարցերին։ Ուրեմն մենք փորձեցինք անցնել ժամանակային տարբեր շերտեր եւ դրա համար մենք կարողացանք ուրեմն այցելություններ կատարել ուրեմն Զվարթնոց, Էջմիածին, Ագարակ հնավայր։ We wanted to reveal different periods and different layers of Հետագայում ուրեմն մենք ունեինք թաքնված բուրգ, երևի լսած կլինեք, այցելեցինք ուրեմն Դվինի բուրգը, ուղղակի պարոն Հենքոքը ապշահար էր եղել, ունենալով այդպիսի ոսկե չեն կարողանում մենք բացահայտել այն աշխարհին։ Եվ հետագայում ուղևորվեցինք ուրեմն դեպի Սյունիքի տարածաշրջան, այնտեղ այցելեցինք ուրեմն Քարահունջ, հաստատիտարան, երկու այս նույնիսկ ունեցանք այնտեղ, նաև Ուխտասար, ժառապատկերների մոտ շատ դժվարին մի հատ այցելություններ, նույնիսկ մեքենան փչացավ եւ այլն, որտեղ երկար ճանապարհ գնացինք, որից հետո ուրեմն նաև Տաթևի հնավայր, որ մինչև այսօր բացահայտված չէ ոչ մեկին, Տաթև ինքը ուրեմն վանական համալիր դեպի Սյուն, մենք ուղղորդվեցինք, այդ պատմությանը ծանոթացանք, եղել են Գորիսի թանգարանում, որտեղ շատ հրաշալի ուրեմն վկայություններ կան քարե, որոնք մինչև հիմա թաքցնում են իրենց իրական պատմությունը։ Մենք նույնիսկ այսօր այցելություն ենք կատարելու, այսքան է։ Շնորհակալություն, եկեք հարցերն անդրադառնանք, համես է դրա հարցը։ Ինչու Հայաստանը, մինչև Հայաստան գալ եք ընդհանրապես ինչ գիտեք Հայաստանի մասին եւ բացի Հայաստանից ուրիշ ինչ հնարավոր Of course, you mentioned in your speech before, but I want to know, did you know about Armenia before, and why really was your destination was Armenia, and before the Armenia, about what civilization you research and read about? I have been learning a little bit about Armenia since Vazgan originally got in touch with me through email and on Facebook, the wonders of the internet. Ասում եմ, ես մի քիչ Հայաստանի մասին այդպես շատ ուսումնասիրություններ արել գիտեի որոշ բաներ, մինչև Վազգենի հետ ինտերնետով եւ մեյլով կապ հաստատել։ I can say honestly that before I heard from Vazgan, I didn't know anything about Armenia at all. Բայց իսկապես ազնվությամբ պետք է խոստովանեմ, որ մինչև Վազգենի հետ իմ կապը հաստատելը իրականում պետք է ասեմ, որ Հայաստանի մասին ոչինչ չգիտեմ։ And it didn't figure in my research, and I didn't see any reason why it should. Եվ բնականաբար իմ ուսումնասիրությունների մեջ դրան այդպես չեմ անդրադարձել եւ ճիշտն ասած չգիտեի նաեւ ինչու։ Vazgan helped me to understand why it should, that it was important to include Armenia in my research. Եվ Վազգենը իսկապես ինձ ստիպեց հասկանալ, թե ինչու ես պիտի անդրադառնամ եւ դրա կարեւորությունը։ As to my research over the last 25 years, it's taken me to many different countries in the world.
For example, Peru, Bolivia, Brazil, Mexico, the United States, the Bahama Islands, the Canary Islands, Spain, throughout the Mediterranean, notably the island of Malta. Malta, the group of yeah. It's my research has taken me countless times to Egypt. I really can't count how many visits I've made to Egypt and how deeply I've I've traveled rather extensively in Turkey. I've traveled in the Middle East, onwards to India, Indonesia, very extensive travels. Cambodia, Japan, all over Japan, and diving around the islands of Japan. Across the Pacific, Tahiti, Tonga, Micronesia, everywhere, but not before this to Armenia. And that was something missing in my knowledge and my understanding. Look, something very bad happened in the world between 13,000 years ago and 11,000 years ago. It was the end of the Ice Age, and the world passed through a cataclysm in those 2,000-year period. Afterwards, quite suddenly, we have what seems to be the beginning of agriculture. Armenia is one of the places where that agriculture first began, the new beginning of the human story after the cataclysm. Our ancestors observed the stars. They took meaning from the stars. It's very exciting for me to visit Karapunj, which is obviously an astronomical observatory. Very, very ancient. You know, a lot of people think that these kind of megalithic stone circles are only in Europe. No, it's fantastic to find it here. Very exciting for me to be shown what is definitely a pyramid near Divine. We don't know yet how old this pyramid is, who made it or why it was made, but for sure it's a pyramid. And take it from me, it is a pyramid. I've seen hundreds of pyramids all over the world, and I know the difference between a pyramid and a hill. Եվ ասում եմ, ես տեսել եմ բազմաթիվ բուրգեր իմ կյանքում, բայց ասում եմ, իսկապես այսպիսի պիրամիդա ես դեռ կյանքում ես գիտեմ ինչա պիրամիդան, չի տեսել այսպիսի պիրամիդա, որ սարի վրա լինում այսպես արտահայտ. Archaeology should be taking this structure seriously and investigating it. We need to find out what it is, what it's for, when it was made, who made it. These are the questions we need to answer. Եվ իրականում իսկապես բացահայտելու թե ինչ կառույցներ են սրանք եւ դրանց իմաստը իրականում մենք պետք է բացահայտենք թե
իսկապես ուսումնասիրեն դրանք։ Up in and our last point, up in the mountains above Karahunj at Uktasar, the petroglyphs, it's like a huge book under the open sky, a huge book written on the rocks. Եվ Կարահունջը եւ այդ Ուխտասարի ժանրապատկերները կարծես մեծ բաց գիրք լինեն, որը իսկապես մեզ տալու է դրա բանասիրին, որը պետք է կարդանք եւ բացանք։ And we need to learn to read that book. Եվ մենք պիտի սովորենք կարդալ եւ Շնորհակալություն, հաջորդ հարցը խփեմ։ Որն է այն հիմնական գաղտնիքը, որը հաջողվեց բացահայտել կամ թեկուզ որը ամենաշատն է արժանի բացահայտման Հայաստանում։ And which was the most important or sacred thing here really that you revealed or really you think that it deserves for reveal? Well, I've actually just touched on these points. I think that pyramid near Divine requires investigation. It's very important to investigate it and find out what it is. It's possible there are chambers inside it, passageways. It needs to be explored in a responsible manner with proper control. Right now it's being looked after by the local people, but it really needs to be taken seriously as a place for investigation. So I mentioned that already. I mentioned Karahunj. I mentioned Ukhtasan. All of these places are very important to me. And near Tatev, in the forest, there is also the remains of a gigantic series of structures made with large blocks of stone. It's quite difficult to see them because they're overgrown by the forest. But we need to understand what this is. This is important archaeological remains, and again, proper inquiry is needed to find out what they are. Ասում եմ իրականում, որ ես հիմա ասեմ, իրականում ես ուղղակի մոտեցա, այսինքն շփվեցի այդ բաների հետ, բայց այնուամենայնիվ որոշ բաներին բանալա, որ ամենաառաջինը պետքա պարզել եւ լուրջ մոտեցում ցույց տալ հենց այդ Դվինի բուրգին։ Պետք է բացահայտել, թե ինչ է այդ բուրգը իր մեջ պարունակում, նույնիսկ գուցե մեջ ինքը ունի ինչ-որ chamber Սենյակ հատները եւ շատ կարեւոր է նաեւ լուրջ պետք է մոտենալ, այսինքն լուրջ մարդիկ պետք է դրանով զբաղվեն եւ բացահայտեն, որտեղ դա իրոք շատ կարեւոր է։ Նաեւ Քարահունջը եւ ժայռապատկերները, Տաթևի մոտ գտնված այդ հնավարը, որ արդեն աճել է անտառներով ու շատ դժվար է բանում, բայց իրականում ըստ էության որ նայում ենք մի հսկաների, երևի հսկա մարդկանց բնակատեղեր է, որ բոլորը իսկապես կարիք ունեն լուրջ գիտական եւ ուսումնասիրություններ, այսինքն իմ կարծիքով դրանք իսկապես արժանի։ Շնորհակալություն, ձեր հարցը խնդրեմ։ Ես ուզում եմ հասկանալ, թե ինչ համագործակցության եզրեր եք տեսնում մեր Վազգեն հետ եւ ինչ ծրագրեր ունեք կոնկրետ Հայաստանի հետ կապված եւ Տաթևիսյան կարեւորությունը ձեր կարծիքով։ We want to know really what is the type of the relation in the future with Vazgen Georgian, how you see really your connection with him in this way, and how really you the importance of Vazgen Georgian, how you want to continue, and also he want to know what you want to do in the future about revealing the importance of the Tatev pillar and Tatev pillars, yes. Well, first of all, as regards my working relationship with Vazgen, I regard him as a partner and a colleague in the exploration of Armenia. As I said at the beginning, we need to recognize the role that Vazgen has played, often against opposition, in bringing the mysteries of Armenia to the attention of the world. Ասում ես Վազգեն Գևորգյան տեսնում եմ որպես իմ գործընկերը եւ ես հենց սկզբից էլ նշեցի որ իրականում Վազգենը մեծ գործ է անում այդ բոլոր մոռացված իսկապես բաները աշխարհին բացահայտելու համար եւ ինքը արժանի է որ ճանաչվի եւ այստեղ եւ քանի որ ինքը մեծ գործ է արել այս ամենը աշխարհին ճանաչել տալու համար իսկապես աշխարհին ճանաչվելու համար Vazgen is here in Armenia, and he is really an expert in the mysteries of Armenia. I'm there in the outside world. I communicate with a large audience, and I see
it just makes complete sense to continue to work together with Vazgan and for me to learn more about Armenia and to share that with the world. Իրականում Վազգենը լինելով էստեղ մեծ գործ է կատարել Հայաստանի առեղծվածները բացահայտելու համար։ Ես եղել եմ աշխարհի տարբեր կողմերում, բայց իրականում Հայաստանը ինձ համար բացահայտելու համար հենց գլխավոր ես գտնում եմ որ Վազգենը դա կարող է։ As to the pillar, those of us who have been working in revealing the forgotten story of humanity have understood for a very long time that the ancients connected certain monuments to the stars. The stars in the sky provide a kind of universal language. There's a certain regularity about them. Any culture which observes the stars can notice that regularity. And there was often, it's very clear in ancient Egypt, it's also clear in Cambodia, an attempt to reproduce the patterns of the heavens on the ground, to make a copy of the ground. In fact, my wife Santa and I produced a book called Heaven's Mirror, which is that what we see on the ground is a mirror of what is seen in the sky. Իրականում ինչ վերաբերում է տաթևությունին, իրականում մենք ուզում ենք բացատրել, որովհետև մեր նախնիները ունեցել են որոշակի գիտելիքներ եւ աստղերը դիտելու եւ աստղերից իսկապես այդ գիտելիքները վերցնելու եւ ըստ էության ես ունեմ նաեւ գիրք, որ կոչվում է երկնքի հայելիները եւ կարծում եմ, որ երկրում ստեղծված այդ որոշ կառույցներ իրականում կարծես հայելային կրկնությունն են այն ինչ որ մենք բացահայտել ենք երկրում մեր նախնիները կարծես դրա գաղտնիքներ եւ հայելային իրենց պատկերացումով կարողացել են դրա դա հայելային կերպով կարծես կառուցել նաեւ երկրի վրա Virtually every ancient monument of any importance, whether it's the Great Pyramid of Giza, whether it's Angkor Wat in Cambodia, whether it's Menaidra Temple in Malta, you will find that it has very powerful astronomical alignments. There is a connection to the sun, to the moon, to the stars in the architecture in place. And we understand that this is a worldwide phenomenon, and I see that phenomenon here in Armenia as well. Եվ Կամբոջայում, եւ Մալտայում, եւ Եգիպտոսում ուսումնասիրելով այդն, ես հասկացա, որ դրանք շատ մեծ կապ ունեն աստղերի հետ եւ աստղագիտության հետ, եւ այդ երևույթները բացահայտելու համար իսկապես մենք կարիք ունենք։ Եվ ես հասկացա, որ այդ բոլոր երևույթները կան նաեւ Հայաստանում։ Sorry? All in Armenia, yes, I believe that's the case. And if I may elaborate, some archaeologists are opposed to the notion that the ancients were interested in the stars, and this is because some archaeologists are completely ignorant of astronomy. And unfortunately, it's the case at the moment. This pillar has a powerful astronomical connection which needs to be explored, but the pillar is inside a church. And those in the church don't believe that there's anything to do with the stars as well. Well, let's actually explore that possibility. Let's not just shut it out and say it's impossible. Ասում եմ, իրականում այդ ամեն ինչը շատ մեծ կապ ունի աստղագիտության հետ։ Ցավոք սերտի ասում եմ եւ հնագետները եւ բոլոր մյուս մասնագետները, որոնք ուսումնասիրում են դա, բացառում են ընդհանրապես աստղերի հետ կապը։ Եվ այդ բանն էլ սյունները ստեցան գտնվում է բանական կոմպլեքսում եւ ասում եմ այնտեղ նույնիսկ ընդհանրապես բացառում են որ դա ինչ որ կապ ունի աստղագետը ասում եմ պետք է իսկապես թողնենք որ բացի բոլոր մյուս կողմերից նաեւ ուսումնասիրի այդ ասպեկտը այսինքն աստղագիտության հետ կապը որը շատ կարեւոր է ասում եմ ցավոք սերտի And bear in mind the possibility that at Tatev there was an ancient monument there long before the church was built, and that we are looking simply at the latest form of that now. We do need to investigate that pillar. It's really important, and nothing should prevent that. No prejudice should prevent that. Եվ ասում է իրականում զգացվում է որ այնտեղ որտեղ բանական համալիրն է կառուցվել իրականում եղել է բավական կառուցվել է հին ինչ որ կառույցի վրա որը իսկապես ունեցել է աստղագիտական եւ կարեւորգիտական հիմք եւ ուզում եմ որ բոլոր նախապաշարմունքները չխանգարեն բացահայտելու այդ գաղտնիքները
Did you follow that? It's more important than negative. Yes, it's extremely important. It's extremely important at Tatev, and the subject needs to be investigated thoroughly. At the moment, a number of different forces are working to prevent any investigation of it, and that's not good science. You know, we need to explore this. We can't simply say, "Oh, we know all about this. There's nothing to investigate." There is something to investigate there, and that needs to be done. Nothing should stand in the way of it. No damage will be done. It's simply a matter of observation. Այո, նույնը նաև Տաթևում մենք զգում ենք, որ ըստ էության շատ-շատերը կանոն են դրա դեմ եւ չեն թողնում բացահայտել, բայց իրականում դա կարիք ունի բացահայտման եւ մարդիկ պետք է իսկապես չխանգարեն այդ բացահայտումը։ Շատ լավ, Արտուր Համեցեք։ Բանիկոտ նախորդում եմ իմ շնորհակալությունը հայրներ այն ամենաբանիշ կատարել եք եւ հտադիր եք կատարել եւ Mr. Hancock, at first I want to express my gratitude to you for the work that you have done and you want to do in the future. Thank you. And I want you to know that in Armenia there are the people that really understand, appreciate and know the importance, the thing that you are doing. And my Առաջին ուրեմն հայտնաբերվել ենք մեր կողմից 4 տարի առաջ, մենք տեսանք երկար ժամանակ չէինք հասկանում ինչա, զգացվում էր, որ ինքը բրգաձև կառույց է, մինչև 2 տարի առաջ, մոտավորապես տարի առաջ, գյուղացիները եկել էին քանդել էին այդ Դվինի բուրգի գլուխը, արդեն կասկածները վերացան, ու հիմա հաստատ ինքը բրգաձև կառույց է եւ կառույց է, իսկ մնացած հարցերին միայն պետք է պատասխանել, երբ որ ինքը հողազերծվի, հիմա շատ շուտ է ինչ-որ որևէ կոնկրետ մի բան ասել։ 2-3 մետրանոց, ոչ թե հողի տակ է ինքը բրգաձև 20 մետրանոց հիմա մենք Երևում է, ինչ-որ հողով ծածկել են ու հագցրել են իրար։ Այո, Երևում է եւ 2-2.5 շերտ ալեցրած հողի, հատուկ ալեցրած է, որ պահպանվի ինքը, ինչ-որ մի աչքից։ Could I add something to that, which is that there are a whole range of technologies, remote sensing technologies, such as ground penetrating radar, such as seismic tomography, such as electrical resistivity, which could be applied to that pyramid without actually cutting it in any way. We can look into it using these remote sensing technologies. This is being done with the pyramid in Indonesia at the moment. And when we've identified the areas of greatest interest, then we can excavate it. Ասում եմ հիմա բավականին նոր տեխնոլոգիա կա, շատ զգանուն տեխնոլոգիաներ, բոլոր բաները ցավոք ես չեմ կարող թարգմանել, որոնց միջոցով իրականում գեոռադար, ցիկլովիզոր եւ այլն։ Ինչ որ ճառագայթային հատուկ գործիքներ, որոնց միջոցով կարելի է դա հաստատել եւ հասկանալ իսկապես այդ պիրամիդայի մեջ առանց դա վնասելու պիրամիդայի մեջ կա ինչ որ սենյակ եւ այլն, այսինքն ամեն ինչ իմանալ այդ բուրգի մասին, այո։ Շատ լավ, համեցեք ինձ։ I want to know what is your next step. Are you going to write a book about Armenia? How long are you going to stay? I am, first of all, I'm in the process of writing a book at the moment. I've written many books, but my best known book is a book called Fingerprints of the Gods that was published in 1995. It sold approximately 5 million copies around the world. And it investigated the possibility of a lost civilization. Ես հիմա ճիշտ ասած դեռ չեմ պատրաստվում Հայաստան։ Իմ գիրքը, որ ես գրեցի, որ իմ լավագույն գիրքն է համարվում, The Finger or the Fingerprints, like in fingerprints. Ահա, այսինքն մատնահետքերը, այո, որը 5 միլիոն տպաքանակով բանից եւ ամբողջ աշխարհում են տարածվեց եւ հիմնականում այսինքն խնդիրը ոնց որ I'm sorry, I lost. What point did you lose it? That after the finger point, what is really your destination? Okay, so we are now 20 years later, okay, since I wrote Fingerprints of the Gods.
there has been much new information has been revealed that I am aware of, and I decided about 18 months ago, or a little bit before that I would write a new book, if you like, a sequel to Fingerprints of the Gods, which will not repeat the information in Fingerprints of the Gods, but bring new information to the table. Ասում արդեն անցել է բավականին ժամանակը ինչի ես տպագրել եմ այդ գիրքը, ես մտադրվել եմ նոր գիրքը տպել եւ դրա համար իրականում այսինքն իմ հետագա մտադրությունների մեջ կա նոր գիրք տպագրելը եւ դրա համար ես պետք է դա ոչ թե լինելու է իմ գրքի ոնց որ վերարտադրություն, այլ ըստ էության նոր ուսումնասիրությունների եւ բանի արդյունքում մի նոր բան բերել, ավելացնել այդ ինֆորմացիայի վրա, որ տրվել էր նախորդ։ It's a worldwide investigation. So Armenia will play a part in this story, an important part, I can now say, having done this visit, and I do intend to return to Armenia again to follow up certain areas that I haven't visited yet. Իսկապես մեծ հայտնագործություններ են կատարվում, բավական շատ հայտնագործություններ են կատարվում Հայաստանում, բայց եւ իմ այդ բոլոր հայտնագործությունների մասին ես պիտի գրեմ, բայց ամենամեծ մասը ըստ էության իմ այս վերջին այցելությունից հետո ես կարծում եմ, որ այդ գրքի մեջ պետք է հատկացնեմ Հայաստանը։ How long are you going to stay here? Oh, this visit is finished. We're getting on the plane tonight. This was the first exploratory visit, but we will be back. We will be back. And I should add, by the way, what a beautiful country this is. What a beautiful country. My wife's a photographer. She's photographed so many countries all around the world, and we're just... Beautiful and mysterious country, and we intend to continue to research and photograph this amazing country.